Խոչընդոտում են ձեր բիզնեսի զարգացմանը, ապա բացեք BizProtect.am կայքը և ներկայացրեք խնդիրը նաև անանուն։ Դուք պաշտպանված եք և որևէ մեկը չի կարող բացահայտել ձեր ինքնությունը, եթե հենց դուք չեք ցանկանում դա։ Գործարար միջավայրի բարեփոխում, պաշտպանվածություն և խնդիրների լուծում։ Ահա այս նպատակով էլ ստեղծվել է նորարարական լուծումներ ունեցող BizProtect.am կայքը, փաստերի վրա հիմնված բարեփոխումների ջատագովություն ծրագրի շրջանակներում։ Նախ բիզնեսը ստանում է հնարավորություն բարձրաձայնել այն խնդիրները, որոնք որ առաջնային են բիզնեսի համար ու որ ինքը այլ պայմաններում չի կարողանա կամ չի ցանկանա բարձրաձայնել, որովհետև հիմնական խնդիրը այդ գաղտնիությունը ապահովելու, հա, այդ էր, որտեվ երբ որ հարցումներ իրականացնում ենք, չէին ցանկանում խնդիրների մասին խոսել, նաև չէին ցանկանում ընդհանրապես իրենց անունը որևէ տեղ հնչեցվեր։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը վստահեցնում է, կայքում տեղեկություններ հրապարակողի անանունությունը ապահովված է։ Ընդդեմ տեխնիկական միջոցներ կան, որը թույլ չեն տալիս, որպեսզի որևէ մեկը կարողանա հետաքննի կամ տեսնի, թե տվյալ բողոքը կամ խնդիրը որտեղից է գալիս, տեխնիկապես ինքը լուծելի խնդիրը, մնում է, որ մարդիկ հավատան, որ դա լուծված խնդիրը և մնում է, որ մարդիկ իսկապես դիմեն։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի իրավաբան Մարիամ Զադոյանը մանրամասն ներկայացնում այն դեպքերը, երբ կարող է անձի ինքնությունը բացահայտվել։ Սակայն միշտ հայտ ներկայացնող անձը պետք է իմանա, որ կայքը հնարավորություն է տալիս կամովին ներկայացնել քո տվյալները, եթե վերջինս բիզնեսմենը իր հայեցողությամբ իր կամքով ներկայացրել է տվյալները, բնականաբար այդ տվյալները այլևս գաղտնի չեն մնա։ Երկրորդ դեպքում, եթե վերջինս ներկայացրել է այնպիսի տվյալներ, օրինակ այսինչ ժամին, այսինչ պաշտոնատար անձը վերցրել է ինձից կաշառք այսինչ բանի համար, բնականաբար, երբ որ արդեն փորձագետները այս հարթակի միջոցով ստանալով այդ ինֆորմացիան կփոխանցեն համապատասխան մարմին, և այդ մարմնի ղեկավար արդեն պաշտոնատար անձին կկանչի, որպեսի պարզաբանի, բնականաբար պաշտոնատար անձը կարող է իմանալ, որ այդ օրը, այդ ժամին միայն մեկ անձի է օրինակ կաշառք պահանջել կամ կաշառք մեկ անձից է օրինակ կաշառք վերցել։ Հետևաբար այն դեպքում, եթե տրամաբանական է, ողջամտության սահմանում է, որ հնարավոր է այդ ինֆորմացիան բացահայտվի, այդ մասով գաղտնիությունը կարող է բացահայտվել։ Եվ երրորդը, եթե դուք այս տեղեկատվությունը ձեր ընկերների, ձեր բարեկամների, ազգականների հետ եք քննարկել, հնարավորություն կա կրկին, որ այդ ինֆորմացիան կարող է բացահայտվել։ Այս երեք պարագայում է, սակայն եթե դուք չեք տրամադրել այնպիսի տեղեկություն, որը միայն կարող եք տիրապետել դուք և այդ պաշտոնատար անձը, և դուք չեք նշել ձեր անուն, ազգանուն և այլ անձնական տվյալներ, և քաշել եք և ներբեռնել եք Tor browser, այս պարագայում չի կարող ձեր գաղտնիությունը բացահայտվել։ Մարիամ Զադոյանը նշում է նաև, որ ներկայումս տեղեկություններ հայտնողների ազդարարների ինստիտուտի ներդրման վերաբերյալ օրենսդրական փոփոխություններ են կատարվում։ Արդեն քրեական գործ հարուցելու առիթ կհանդիսանան նաև անանուն հաղորդումները։ Ներկայիս քրեական դատավարության օրենսդրության շրջանակներում այդ առիթները չեն հանդիսանում քրեական գործ, ուրեմն այդ հաղորդումները չեն հանդիսանում քրեական գործ հարուցելու առիթներ, սակայն գործնականում անկախ նրանից այդ ուրեմն հայտը, հաղորդումը կլինի այսպիսի ինովատիվ հարթակի միջոցով, թե կլինի արձերն, թե կլինի թղթային տարբերակով, երկու պարագայում էլ իրավապահ մարմինները ունեն ուրեմն իրենց լիազորությունները, որ կարող են իրենց նախաձեռնությամբ քրեական գործեր հարուցել կամ չհարուցել։ Մասնագետները նշում են, որ ստացված բոլոր հայտերը քննարկվելու և վերլուծվելու են։ Այսինքն դա շատ լավ հնարավորություն է տալիս բարձրաձայնել այն խնդիրը, որը որ կարևոր է, և ակնկալել, որ համապատասխան լուծումներ է ստանալու խնդիրը։ Նաև տալիս է հնարավորություն հետևելու, այսինքն երբ որ դու գրանցում ես խնդիրը, եթե կոնկրետ խնդրի վրա արդեն աշխատանք է կատարվում, դու կարող ես տեսնել, ինչ փուլում է այն գտնվում, հայտ է ներկայացվել, պաշտոնական առաջարկ է ներկայացվել կառավարությանը, կամ արդեն որոշում է կայացվել, ստորագրվել, այդ ամեն ինչը լինելու է կայքում, այսինքն դու իրազեկված ես լինելու, թե կոնկրետ որ ընթացքում է գտնվում կոնկրետ քեզ վերաբերվող խնդիրը։ Երբ որ խնդիրները ստանում ենք, խնդիրները համապարփակ քննարկում ենք, նախ տեղադրում ենք նույն կայքում, երկրորդը այդ մեր քննարկումը դառնում է
պաշտական փաստաթուղթ, որը 3 ասոցիացիայի անունից ուղարկվում է կառավարության համապատասխան ստորաբաժանումներին կամ հենց ինքը կառավարությանը, ստանում ենք պատասխան և ևս ուրեմն էլի հրապարակում ենք, իրազեկում ենք բոլոր փոքր միջի ձեռնարկությունները, որ այս տիպի խնդրի հետ առնչվելու դեպքում դուք ունեք այսպիսի լուծում։ Նշենք նաև, որ փաստերի վրա հիմնված բարեփոխումների ջատագովություն ծրագիրն իրականացվում է աջակցություն փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը Հայաստանում ծրագրի շրջանակներում, որը համաֆինանսավորվում է Եվրոպական միության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության և զարգացման նախարարության կողմից։ Այն իրականացվում է մասնավոր հատվածի զարգացումը Հարավային Կովկասում ծրագրի շրջանակում։ Աջակցություն փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը Հայաստանում ծրագիրը հանդիսանում է Եվրոպական միության, Եվրոպական միությունը բիզնեսի համար և Եվրոպական միությունը նորարարության համար նախաձեռնությունների մաս։